քիչ ազգերից մեկն էինք, հարաբերաբար վերջերս, որ կնոջ մոտ չէինք հայհոյում, աղջկա մոտ չէինք հայհոյում, մեր քրոջ մոտ հայհոյել է, ինչ որ կողքից մեկը հայհոյեց, քուրս լսեց, դա մեծ խնդիր էր ու դա եղբոր ինքնասիրության հարցն էր։ Բոլորովին վերջերս մենք ունեինք դա։ Ես վստահ եմ, նույնիսկ իմ տարեկակից երիտասարդ տղաները կհիշեն, որ ընդամենը մի քանի տարի առաջ շատ ու շատ վեճեր էին լինում աղջկա մոտ հայհոյելու պատճառով։ Թեև օրինակ նայեք, ռուսների մոտ նման բան չկա։ Հանգիստ աղջիկներն էլ են հայհոյում, աղջիկների մոտ էլ են հայհոյում, փողոցում եթե մեկը հայհոյեց, այն մյուսը լսեց, ոչ մի։ Հիմա դու կարող ես երթուղայինով տեսնել, թե ոնց է մեկը բարձր հայհոյանքներով տեսանյութ նայում ու դա ցասում չի առաջացնում այդ երթուղայինի մեջ։ Վրդովմունք չկա արդեն։ Քիչ-քիչ դա դարձել է սովորական, որովհետև տանը դա լսում են, որովհետև կանայք դա լսում են, կանայք դա սպառում են։ Ի դեպ, ալգորիթմներով շատ հեշտ է նայել այդ սպառողների